Ուղղակի աջակից եմ, ես կուսակցության անդամ չեմ, Հայաստանի քաղաքացի եմ, որը մտա հոգը այս ամենի չի համար։ Հասկանում եք, վաղը չմի այսօրը ուշա լինելու։ Այսօր մեր ամբողջ կառավարական համակարգը, ոնց որ ասած, դուրս է եկել մեր պետության դեմ։ Մեր ժողովուրդն էլ դուրս է եկել կեսը, ինքը իրա դեմ։ Ես չեմ հասկանում, ոնց է լինելու սա։ Ասենք, այսքան զոհեր ենք տվել, այսքան հողերի կորուստ ենք տվել։ Ես չեմ հասկանում, մենք քրիստոնյա ազգ ենք, վերջի վերջո մենք պետք է պաշտպանենք մեր կրոնը, մեր երկիրը, ինքներս մեզ, թե պետք է թուրքը գա մեզ մորթի։ Ամսի 11-ին պայմանագիր է ստորագրվելու։ Հիմա այդ պայմանագրի կետերը ինչ են։ Արտարատադության նախարարը ասում է, դες պայմանագիր չկա, բա ուր է գնում, ինչի վրա է պիտի ստորագրի։ Նորից արտանանք առավոտ լսենք, որոշ ուրիշ դեղեր են զիջել, ուրիշ բաներ է եղել։ Ախր մեզի բանի դեղ է դրել, ոչխարի դեղ է դրել այս ժողովուրդին, չի լինի սենց։ Թող հայտարարի, թող խոսեն, ինչ գետերի վրա են իրենք գնում, ինչի մասին են բանակցում, բայց վստահաբար ժողովուրդը պիտի չի լրի, վստահաբար։ Այսինքն արդեն բաժակը լեցվել է։ Չէ, այստեղ ամբողջ այն մարդիկը, որ բանջում են իր հրաժարականը, այստեղ նստածույց է, այսինքն հերթափոխով, այդպես է։ Այսինքն հանրահավաք չէ, սա նստածույցի պողոքի մի ժեշտ է։ Ժեստը հասկացաք ինչպես, սա արդեն գապ չունի, բայց հանրահավաքի հետ կապված, կամ երթերի հետ կապված, արդեն էդի ես սպասում եմ, որ ավելի մեծ ալիք բարձրանա։ Այսպես շարունակել հնարավոր չէ։ Մեղք է մեր ազգը, մեղք է։ Մեր հայոց պատմության մեջ ասի ամենամութ, ամենասև էջերից է։ Ռամկետային Զինծառ Ռայողի մայրը Մարտակերտում, ահա, Պաշտպանության նախարարությունից եկել են կառավարություն, ասել են 40 րոպե սպասեք, կպատասխանենք, չեմ պատասխանել։ Հիմա էլ եկել եմ ստեղ, ասում են մենք իրավասուչ ենք, այդ հարցին պատասխանենք, ով է պատասխանատուն։ Սպասում ենք։ Հիմա էլ ասում են արձակուրդները վերջացել են։ Ում դիմենք, ինչքան սպասենք, ինչքան աղոթենք, որ մեր երեխեքին տեսնենք։ Ուրախ ուղարկել ենք, ուրախ չենք ուղարկել, ուղարկել ենք պարտքեր կատարեցին, ես համարում եմ, որ այս պարտքը կատարեցին, վերադարձնեն մեզ մեր երեխեքին։ Բոլորս էլ այդ կամուկացի մեջ ենք, հասկանում եք, մեզ ընդհանուր բանա պետք, որ մենք իմանանք ինչ են որոշել, ինչ են անում, ինչ առաջարկություն կա, հավաքվում միշտ դա է մեր, դա կարճ կոնկրետ է։ Պես պետք է համախմբում, թող հավաքվեն ժողովրդին, ասեն ինչ ձևի է գնում, կամ ինչ ձևի է այդ պայմանագիրը ստորագրվել, ով է, ինչ է պայմանագիրը ստորագրվել, ինչ ստորագրվել, ինչ առաջարկում, ինչ պլան է որոշում։